Մենք էլ ենք մենակ մեզնից, այդ մեր բոլոր աշխարհները գողացել։ Մի քիչ թուրքերն են գողացել, հիմնական ավելի շատը թուրքերն են գողացել, մի քիչ պարսիկներն են գրավել։ Տենց է։ Մի քիչ էլ Վրաստանինն է, բայց էդի հետ կվերցնենք, էդի հեչ։ Որ չէ։ Ֆրանսիան նախարարությունը ինչ է վախենում, հա, գնում։ Ամբողջ Ֆրանսիան պաշտպանության նախարարության Բայց որ Շամշադինի վրա է հարձակվել, ամենավատն է։ Դե այն ժամանակ ուրիշ պետություն ենք ունեցել, հենց մենք մեր պետությունը ունեցանք, Հա։ օրինակ Ղարաբաղը նորից հետ գրավեցինք, հասկանում եք։ Բա Ղարաբաղն էլ մեր մոտ չէր, Ադրբեջանի մոտ էր, հենց մենք մեր պետությունը ունեցանք, Ղարաբաղը հետ գրավեցինք, հետո կամաց-կամաց սա հետ կգրավենք էս։ Հա, Շամշադինի վայնան։ Դե այն ժամանակ, որ մենք Ղարաբաղը ուզում էինք հետ գրավենք, ադրբեջանցիք էլ հարձակվում էին Շամշադինի, Նոյեմբերյանի վրա, որ չկարանանք Ղարաբաղը հետ գրավենք, բայց չկարացան։ Մենք համ իրանց հաղթեցինք, համ էլ մեր հողը Ղարաբաղը հետ գրավեցինք։ Բայց Շամշադինի մեջ ոնց որ մեկ-մեկ Կովալսկին է, շկիպերը ասում է, докладывай сначала хорошим, дай, да, дай, да, дай։ Այդ докладывать եմ հիմա ես անում։ Ուրեմն լսեք, ինքը մի հատ լավ նովոստ ունի պատերազմը։ Մենք կարանք մեր բոլոր երկիրները գրավենք։ Բա։ Плохой նովոստները երկու հատ, համ կարան շատ հեշտ մարդկանց սպանել, դա շատ հեշտ է, и во-вторых, աքլորները ամբողջ օրը այնքան ուժեղ են գոռալու։ Եթե վայ մամա ջան, հիմա ջարիտ կանել, վայ, վայ, վայ։ Դե կփախնեն էլի։